Սաղմոս 40 Փարաբանության երգ Սպասելով սպասեցի տիրոջը, և նա ինձ նայեց ու լսեց իմ աղաղակը. Ինձ հանեց կորստի հորից, տղմոտ ցեխից, ոտքերս կանգնեցրեց վեմի վրա ու քայլվածքս հաստատուն դարձրեց. Եվ նոր երգ դրեց իմ բերանը, մեր աստծո օրհնությունը, շատերը պիտի տեսնեն և վախենան, և իրենց հույսը դնեն տիրոջ վրա. Երանի այն մարդուն, որ իր հույսը դարձնում է տիրոջը և չի հետևում ամբարտավաններին և ստության հետևողներին. Շատ են քո հրաշքները, որոնք դու ես արել, ով Տեր իմ Աստված, և քո խորհուրդները, որ մեզ համար են, ոչ ոք հավասար չէ քեզ, կպատմեի և կխոսեի նրանց մասին, բայց դրանք շատ են թիվ ու համարից. Հաճելի չհամարեցիր զոհնու ընծան, մինչդեռ բացեցիր իմ ականջները, ողջակեզ ու մեղքի համար զոհ չպահանջեցիր. Հետո ասացի, ահա ես գալիս եմ, գրքի թերթերում գրված է իմ մասին. Քո կամքը կատարել կամեցա, ով իմ Աստված, և քո օրենքն իմ սրտի մեջ է. Ես արդարություն եմ քարոզում մեծ ժողովրդի մեջ, ահա չեմ արգելում իմ շրթունքներին, Տեր, դու գիտես այդ, քո արդարությունը չեմ թաքցնում սրտիս մեջ, պատմեցի քո ճշմարտությունն ու փրկությունը, քո ողորմությունն ու հավատարմությունը չեմ ծածկում մեծ բազմության առաջ, բայց դու Տեր, մի հեռացրու ինձնից քո գթությունը, քո ողորմությունն ու հավատարմությունը թող միշտ պաշտպանեն ինձ. Աղոթք օգնության համար, որովհետև անթիվ չարիքներ են պատել ինձ, իմ անօրենությունները հասան ինձ վրա, և ես չեմ կարող տեսնել դրանք իմ գլխի մազերից ավելի շատ է, և իմ սիրտը լքեց ինձ, Տեր, բարեհաճիր ինձ փրկել, Տեր, փութա օգնելու ինձ, թող ամաչեն իրար հետ և ամոթահար լինեն իմ անձը կորցնել փնտրողները, թող ետ դառնան և խայտառակ լինեն ինձ չար կամեցողները, իրենց ամոթի պատճառով թող զարհուրեն նրանք, որոնք ինձ ասում են, վահ, վահ, թող քեզնով ցնցան և ուրախանան բոլոր նրանք, որ փնտրում են քեզ, քո փրկությունը սիրողները թող միշտ ասեն, մեծ է փառքդ, Տեր, բայց ես խեղճ եմ և աղքատ, Տերը հոգ է տանում ինձ համար, դու ես իմ օգնությունն ու փրկությունը, ով իմ Աստված, մի ուշացիր։